21 տարեկանում արդեն մորը։ Այսօր Սերինեն միայնակ է խնամում իր տատիկին։ Միայնակ է նաև պայքարում բազում դժվարությունների դեմ, որոնք ստիպված է լինում հաղթահարել ամեն օր։ Սերինեն իր անգույն մանկությունը գունավորելու և մի քիչ մանկություն ունենալու վերջին հույսով այսօր հասել է երկրի գլխավոր թոք շոուի տաղավար։ Մի քիչ մանկություն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Իր մի քիչ մանկության մասին այսօր խոսելու է Սերինե Սարգսյանը, դիմավորենք։ Ինչպես ես? Լավ։ Բարգաստով որ ամեն ինչ լավ է։ Ես էլ եմ լավ, այ լավ է, որ ինքնուրույն ես եւ փորձում ես ինքդ էլ հարցեր տալ։ Ես շատ ուրախ կլինեմ, եթե այսօր մեզ մոտ զրույց լինի, այլ ոչ թե իմ կողմից հարցեր, քո կողմից պատասխաններ։ Կարծես քո դեպքում, երբ դու նոր պիտի կյանք մտնեիր ու մաման իրականում մայրական խորհուրդներ քեզ տալ, չստացվեց։ Առողջական վիճակը մայրիկի չթողեց, որպեսզի նա կարողանա քեզ նպատակին հասցնել։ 11 տարեկան էիր, գիտեմ, երբ մայրդ վատ առողջ էր, այո, ինչ ես հիշում ձեր համատեղ կյանքից այդ 11 տարիներից։ Դե ես իմ կյանքից, իմ մանկությունից ոչ մի լավ բան չեմ հիշում, քանի որ չեմ ունեցել կարգին լավ օրեր։ Հիշում եմ, որ մամաս ամենակիվանդ եղել ու ես ամբողջ ժամանակ իր կողքին եմ եղել։ Իսկ մինչև դա մայրիկից ինչ ես հիշում, ինչպիսին էր ձեր առօրյան։ Դե ես մայրիկիս հետ չեմ եղել, մամաս էլի հիվանդ է եղել ինքը, տատիս հետ եմ եղել, տատիս ինձ մեծացրել ու ինձ խորհուրդ եղել է տատիս հետ վել, մամաս չի կարողացել ինձ մայրական խորհուրդները տա, որ պիտի տար, քանի որ հիվանդ է եղել։ Իսկ ուր էր մայրիկ այդ ժամանակ լինում։ Դե մամաս, ոնց ասեմ, հիվանդ էր, չէր կարողանում։ Միշտ հիվանդ է եղել մայրիկը, միշտ առողջական խնդիրներ է ունեցել։ Դե ընդհանուր տատիկիս մոտ եմ եղել, ես իր այդքան էլ շատ շփում չեմ ունեցել։ Ինչի՞։ Դա չգիտեմ։ Չէ, բոլոր երեխաները ունենում են ծնողներ, այդ թվում նաև տատիկներ ու պապիկներ են ունենում։ Դե քանի որ տատիկիս հետ եմ եղել միշտ, դրա համար էլ հիմա որ տատիկիս մոտ եմ եղել։ Դուք ապրել եք նույն շենքում, հանրակացարանային շենք, տարբեր հարկերով։ Հարկերի տարբերությունն է ընդամենը ձեզ բաժանել։ Դու ավելի շատ գիշերում էիր տատիկի մոտ եւ քո բնականը հենց տատիկի հետ էր համարվում, թե մայրիկի։ Չէ, տատիկի հետ։ Ինչ էր խանգարում քեզ այդ մի քանի հարկը բարձանալ կամ իջնել։ Չէր խանգարում ինձ, ուղղակի չգիտեմ։ Մայրիկներ հանձնել տատիկին, որպեսզի խնամեր։ Չէ, ուղղակի տատիս մոտ եմ մնում, որտեղ տնված օրվանից էլ տատիս այնտեղ բահել, ամաս չի կարողացել։ Իսկ ինչ տեսակ էր մայրիկը քո։ Դե մամաս որ հիվանդացավ, ինքը մի քիչ շատ չարացավ, չգիտեմ, սաղի հանդեպ շատ չար էր։ Ես, որ մեր հարևանին գնում եմ օգնելու, ինքը ասում էր՝ մի գնա օգնի, չէր թողում, որ գնա օգնայ, բայց չէի լսում, էլի գնում էի օգնում էի։ Բայց այդ վերջին պահերին, որ սկորիով իրեն տանում էինք հիվանդանոց, ես իրա ձեռը բռնել էի, մամայս էլ չէի կարում կիսվել, որովհետև մամաս… Մի հուզի, մի հուզի, ցանկանը մի հուզի։ Չէր կարողանում մայրիկի հետ կիսվել։ Ինչի՞։ Որտեւ ինքը որ հիվանդ էր, չէր կարողանում խոսալ։ Ոչ մի բան չէր կարողանում։ Պատճառը դա է, թե մայրիկը նույնիսկ ինչ որ պատնեշ էր դրել, որ դու չէիր կարողանում կիսվել։ Չգիտեմ, մայրիկին գուցե այդքան մոտիկ չէիր ընդունում, ինչքան տատիկին, որ կիսվեի։ Չէ, պատճառը իր հիվանդությունն էր։ Որ չէի կարողանում կարգի մայրական խորհուրդներ լսել։ Հիմա ինձ մեր հարևաններն են խորհուրդներ տալիս, տատիս խորհուրդներն եմ լսում։ Լավ, իսկ մայրիկի քո սերման վերաբերյալ քեզ ինչ էին ասում տանը։ Ո՞վ է քո հայրը, ուր է նա։ Պապաս չկար։ Այս երևի մի քանի ամիսա որ հայտնվելա։ Այս մի քանի ամսվա ընթացքում պապաս հայտնվեց ու եկավ։ Ընդհանուր էլի փոքր ժամանակ գալիս էր։ Գալիս էր շատ վատ վիճակով, խմած վիճակով գալիս էր։ Հայրը երբեք չի եղել ձեր ընտանիքում։ Չէ, մեր մոտ չի եղել, ինքը ուրիշ տեղ ապրում։ Ես ճիշտ եմ հասկանում, որ քո ընտանիքը կոչվածը եղել ես դու տատիկը եւ ունեցել ես նաեւ բիոլոգիական մայրիկ ու բիոլոգիական հայրիկ։ Մայրիկը գուցե ավելի մոտ է ապրել, քան հայրիկը ու շատ ավելի հաճախ ես շփվել նրա հետ, բայց մայրիկն ու հայրիկը ինչպես իրարից են անկախ եղել, այնպես էլ քեզանից են շատ դեպքերում անկախ եղել, ճիշտ եմ հասկանում։ Ոչ մայրիկի դեպքում ես փորձել հասկանալ, ոչ էլ հայրիկի դեպքում ես փորձել հասկանալ ինչ է եղել։ Իսկ չես տատիկին օրինակ հարցրել, ինչու բոլոր շատ ավելի, չասեմ բոլոր, շատ ընտանիքների նման
դու էլ չես ունեցել ընտանիք, հայրիկ, մայրիկ։ Ունեցել եմ, բայց իրանց հետ կապված ընդհանրապես չեմ եղել։ Չես հարցրել ինչու։ Չէ։ Իսկ քո մոտ զգացմունքների առումով ինչպիսին է եղել դասավորությունը ծնողների հանդեպ։ Ուղակի մայրիկը, ուղակի հայրիկը չես սիրել։ Չես սիրել եմ, ոնց կարամ չսիրեմ մամայիս ու պապայիս։ Սիրել ես այնպես ինչպես տատիկին։ Չէ, հաստատ չէ, որտև տատիս իմ համար ավելի առավել է։ Ճիշտ է, այս աշխարհում մաման ավելի առավել է ամեն ինչից, բայց հաստատ իմ տատին իրանցից ավելի առավել է, քանի որ մինչև հիմա էլ ինքը իմ համար տանջվում է ու պահում է։ Մայրիկից հիշում ես որևէ խորհուրդ, չգիտեմ, որևէ միտք, որ մայրիկը քեզ ասում էր, մինչև չարանալը, մինչև հիվանդանալը։ Ընդհանուր տենց եղել է, ինքը ասել է շատ մի շփվի այն մարդկանց հետ, ովքեր որ վատն են։ Իսկ ովքեր էին վատը։ Դե մեր շենքում ապրել ուղղակի անհնարին է, որովհետև մեր շենքում շատ աղջիկներ կան, որ շատ վատն են, չեմ ուզում ես ինքնեմ շատ վատ շրջապատ։ Ահա։ Մամաս ասում էր, ստեղ շատ վատ շրջապատ է։ Նման վտանգ ես զգում։ Հա, որովհետև մեր շենքում ապրել ուղղակի անհնարին է։ Ինչ որ մի կերպ քեզ որևէ մեկը բան է ասել շենքում այդ աղջիկներից։ Չեն ասել, ուղղակի ես այդքան բան տենում եմ։ Ահա։ Մենակ ես չեմ տենում, տեղելի իմ նման լիք երեխաներ կան, որտեն շատ վատ բաներ են տանում ու պետք չէ լի որտեն են, որովհետև։ Բայց դու քո վրա պիտի վստահ լինես, դու տեսնում ես, չէ՞, ինչ է կատարվում այդ աղջիկների հետ։ Տենում եմ, որ դրա համար էլ հերո եմ ուզում մնամ այդ շրջապատից։ Միայն քեզանից է կախված դա։ Դե։ Հիշի, դա գուցե ինչ-որ առումով գայթակղիչ հեշտ ճանապարհ է, բայց գիտես հեշտ ճանապարհները այս կյանքում ուր են տանում։ Միայն դեպի կործանում։ Այդ հաստատ իմացի։ Չգիտեմ, մայրիկը քեզ հասցրել է այդ խորհուրդը տալ, թե տատիկն է դրա մասին խոսել, բայց եթե դու եկել ես այստեղ, ապա եթե նույնիսկ չես լսել այդ մտքերը, հաստատ իմացի, այն ինչ որ ներքուստ կոմոտ կա, այստեղ հրավիրվածներից շատերը կփորձեն քեզ հետ կիսել։ Հիմա փոքրիկ դադար կիսաբացի եթերում, որից հետո մենք վերադառնում ենք երկրի գլխավոր թոք շոուի տաղավար հասկանալու համար, թե ինչպիսին կարող է լինել մի քիչ մանկությունը։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Մի քիչ մանկություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Եթե նոր եք միացել մեզ, բարի երեկո, եթե ոչ, ապա հիշեցնեմ եւս մեկ անգամ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, կամ էլ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգարեք մեր թեժգիտ +374 60 53 17։ Սերին են շարունակում է լինել երկրի գլխավոր թոքշոուի տաղավարը։ Սերին 2011 թվական մայրիկի առողջական խնդիրների պատճառով հեռացավ կյանքից։ Ես չեմ ուզում քեզ որևէ հերթական ցավը պատճառել հիշելով, եթե դու ցանկություն ունես այդ մասին կիսվելու ինձ հետ եւ ներկաների, մենք կլսենք։ Եթե չէ, կարող ենք անցնել առաջ։ Չէ։ Քրիսամ։ Լսում ենք։ 2011 թվականին մամա շատ հիվանդ էր, վատացավ, սկորի կանչեցինք, սկորիով տարանք հիվանդանոց, հիվանդանոցում մամա շատ վատ էր, ասացին, որ պիտի տեղափոխենք Երևան։ Տեղափոխեցինք Երևան, ասացին, որ ինքը մեր հիվանդը չի, մենք իրան չենք կարող բուժենք։ Մեր հիվանդանոցի ամենալավ բժիշկը, որը ընկեր Զարդարյանն է, որի շատ շնորհակալ եմ, զանգեց, ասաց, որ իմ հիվանդին հետ բերեք, մենք կբուժենք։ Պան Զարդարյանը այսօր մեզ մոտ է, մենք կզրուցենք դերները հետ։ Մենք մամայիս սկորիով հետ ենք բերել հիվանդանոց, հիվանդանոցում մամա շատ վատ էր զգում էլ իրան։ Մամայիս ձեռը բռնել էի,
Մամայս ասում է, իմ ջանամ են ինչ լավ կլինի, չմտածես։ Հետո մի քանի րոպե հետո անց, մի հատ բժիշկ եկավ, ներս ասեց, որ խնդրեմ դուրս կգաս մի քանի րոպեով, դուրս եկա, տատիս ասեց, արի բալես է թանգտոն, դուն գնացինք, մամայս մոտ ոչ մեկ չէր մնացել, դուն գնացինք, մինչև դուն գնացինք, ոստիկանությունից եկան, ասեցին, որ կո մաման մահացել է։ Մի հուզվի։ Հետո որ մամաս մահացավ, իմ խնամակալությունը տատիս վերցրեց իրա վրա, հետո մի քանի տարի հետո էլի անախորժություն էր եղավ, որ մենք չկարողացանք լավ ապրենք։ Հիմա տատիս հիվանդացավ, հիմա տատիս հիվանդաց շաքար հիվանդությամբ, մի քանի օր առաջ տատիս շատ վատ էր, վատացավ, սկորի կանչեցինք, որ սկորին եկավ, երկու հատ բառոց հետամալ տվեցին, ճնշումը չափեցին, ասեցին, դե այս մեր գործը չի, մենք չենք հասկանում իր այդ ինչա կատարվում, պետք է տանենք հիվանդանոց ու հասկանանք ինչա կատարվում։ Մենք հասկանանք քո տատիկի հետ ինչ է կատարվում և ինչ առողջական խնդիրներ են նրա մոտ գլուխ բարձրացրել, բայց արի նախ եւ առաջ տատիկին հրավիրենք տաղավար, տիկին Վարդուհի Սարգսյանն է գալիս կիսաբաց լուսամուտներ դիմավորել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ուզում եմ սկսել մի քիչ նախապատմությունից, թե Սերինեն ինչ ընտանիքում է ծնվել ու ինչու հայրն ու մայրը միասին չէին ապրում եւ ինչու չեղավ այդ ընտանիքը։ Մինչեւ իր ծնվելը իմ աղջիկը աշխատում էր Արտաշատի կոնսերվույում, որից մի քանի ամիս հետո ինքն ասավ, ուզում եմ ամուսնանամ, հա, ասի, դու գիտես, պալաճան, վերջը, ինչ-որ այդ տղեն իրա հետ կապնվել էր, այդ տղեն թողե գնացել էր, արդեն իմ աղջիկը հղիացել էր, հա, իմ մեծ աղջիկը տարավ հիվանդանոց, Արտաշատի հիվանդանոցը ապորտարեց, ուրեմ դու միանսած զույգը եղել, մեկը եղել, մեկը մնացել էր, անցավ երկու ամիս, իմ աղջիկն ասավ, մամա, իմ փորի մեջ մի բան իրարագալի, ոնց որ ես մեր պոլի կոնսուլտացիա տարա, ասեցին, որ 4 ամսական 3.5 արդեն հղիա ինքը, հա, անդադ տարել եմ կոնսուլտացիա, մինչև երեխան ծնվելա, երեխան ծնվելա մեր Արարատ քաղաքի հիվանդանոցում Սերենեն։ Հայրն իմացել է, որ այդ արտամուսնական կապի արդյունքում զույգ երեխաներ պիտի ծնվեին, որոնցից մեկը բժշկական միջամտության պատճառով չի ծնվել եւ մյուսի ծնունդն էլ արի ու տես իրականում հրաշք է։ Ոչ մի բան չի իմացել, ցավը տանեմ։ Հա, մենք ես երեխային գնացի ծննդատնից բերել եմ, պահել եմ։ Ես ոչ իր հորը չեմ տեսել, մինչև մի քանի տարեկան էլ պահել ենք։ Հա։ Պահել ենք, մեծացրել ենք երեխային, ես ու մայրը, մայրը գնում էր ուրիշի տները մաքրում էր, դաշտը գնում էր բերքը հավաքի, բերում էր, ես ինքը էր իր երեխան մի կերպ պահում էինք։ Իսկ ինչու էր երեխան Սերինեն ձեր խնամքի տակ ավելի շատ և ձեզ էր ընդունում որպես… Որովհետև մենք իրար հետ ենք ապրել։ Ինչու։ Մինչև մոր մահը, մերն էլ իմ հետ ապրել, հա։ Չէ, Սերինեի համար դուք ավելին եք, քան տատիկ։ Այո, որովհետև ես իրան շատ-շատ եմ սիրում։ Համոզված եմ, որ Սերինեն էլ ձեզ նույն է կասի ու ասում է, տատ, դուք ձեր դստեր Շիրիմին խոստում տվեցիք նրան, այո, որ երեխային անկախ բոլոր դժվարություններին մանկատուն չեք հանձնի և քանի կակ առողջ եք ու ողջ եք, կպայքարեք նրա ու նրա կյանքի համար։ Շնորհակալ ենք, որ այսօր անում եք դա։ Տաճան, հայրը մի քանի տարեկանում Սերինեի երբ հայտնվեց, ուղակի հայտնվեց այդպես մրիկի նման ու հեռացավ նույն կերպ։ Մինչև մոր մահը մի անգամ երևացելա, մերն ասելա, ոչ մի անգամ դու չկաս, ես իմ երեխին արդեն պահել եմ, մեծացել եմ, դու
ոչ մոր չես հայտնվել, հիմա մի է, չեմ ուզում, հա, ու տենց գնաց, էլ չերևաց մինչև մոր մահից հետո, էս վերջերը, երկու տարի, երրորդ տարին, որ իր մաման մահացել է սեպտեմբերի կլրանա երրորդ տարին, հա, հիմին որ հայտնվել է, եկել է, ասում է, ուր է, մամացերին է, ասում է, մամաց մահացել է, հա, բա եկավ ընգավ ոտերիս թեմը, բա ես իմ երեխին ուզում եմ տանեմ մի քանոր պահեմ, ասի ոչ մի անգամ, հա, շատ խնդրվավ համարյա երկու իրեք ժամ, ասեցի բա որ դու մինչև հիմա արդեն 14 տարեկան եմ արի ես երեխային դառը օրերով, հա, բանջար եմ հավաքել չոլերից, բժիշկի դռան դեմով անցել եմ միշտ, տեսել է բժիշկը, որ ես իրա դռան դեմով ամեն օր գնացել եմ, բանջար եմ հավաքել 200 դրամով ծախել եմ, քո երեխին պահել եմ, մինչև առեսօր, դու որտեղ ես, որ հիմա եկել ես երեխա ես ուզում, լացավ շատ, ողբաց երեխան, ասավ տատի, ուզում ես գնամ տենամ հայական օջախը ոնց է, ինչ է, երեխային վերցես տարավ, մի օր անցել էր տենամ հարևանի կողմից իրանց զանգ եկավ. Վարդուի տատիկ դու ես, ասի հա, սերին էին իրա պապան ապտակել է, սերին են թող է տանես դուրս հայք է, հարևանի տունն է մյուս փողոցին։ Ինչ է տեղի ունեցել են տեղ սերին։ Իրա մյուս կինը տանը նստած էր, ինքը խմած էր, ճիշտ խմած եկավ, ես իրա կնոջ հետ խոսում էի տանը նստած, խմած եկավ, իրա կնոջ հետ պրոբլեմներ ունեցավ, հետո իրա կնոջը խպեց, այս տիպով մի խփի խնդրում եմ, որ չի մի խփի ինքը պրած ինձ խփեց, ես լացելով դուրս եկա, հարևանուհին տեսավ, ասաց ասիս ջանխ ես լացում, այս չի պապաս խփել, ասաց պապատով է, այս չի Կարենը, ասաց հլա արի արի ջան, գնացել եմ իրանց տուն, մորկուրիս համարը հիշում էի, զանգեցի մորկուրիս, այս չի մորկուր, պապան ինձ խփել է, ես հարևանուհու տանը, այդ հարևանուհուն տատին ասաց, որ տատին գար ինձ տաները տեղից, տատին եկավ, այդ հարևանուհիները տատին ասացին, որ երեխուն վերցրու տար, պետք չի որ ստեղ մնա, տենց մենք հետ եկանք տուն։ Կհիշես հայրիկիդ հետ ոնց ես ծանոթացել սերին է։ 5-6 տարեկան է ինքը մի անգամ էլ եկավ, մամայիս հետ մենք ուրիշ շենքում էինք ապրում, այդ փոշտի շենք էին ասում, այդ շենքում էինք ապրում, տատիս այդ վաղ ուրիշ իր քերիս հետ էր, իր տղու հետ էր, իր տղան էլ էր էլ վատ առողջ քերիս, տեղ էր ապրում, քերի հետ էր կարծես հարթու համերաշխ չեն հարաբերությունները, ինչի է քերին լարված ձեր հանդեպ։ Դե որ տատիս հետ երրորդ հարկում ենք ապրում, ինքը խմում է, բարձրանում է վրա, բոլոր հարևաններին անեղացնում, խոսում է հարևանների վրա, մենք շատ մի տարօրինակ տեսանի ականատես է եղանք, երբ նկարահանումներով ձեր բնակարանում էինք, խնդրեմ նայենք էկրանին, թե ինչպիսի վարք է դրսևորում ձեր քերին։ Որ չթողեմ պատճանապարհեցան, էդի պատա։ Հարբած վիճակում։ Արա չէ, որտեղ բերեմ ես, ես ներքեմ եմ, չես ժողում, ինչը կատարվում։ Կարող է խփել եմ, հանել եմ, այդ օրը ես որ խփիմ։ Ինչի է, որ նայել է դուրս նստած։ Յա, այդ արդեն սկսար, հա, քանի հատ տղու մոտից եմ բերել։ Ինքը լավ գիտի։ Քանի հատ։ Խես ուտասում։ Ով սուտա խոսում ամոթ իրան, հլ իրան հարցրա։ Ուղակի ձեր համար ծառա եք պահում։ Չէ։ Հա։ Ումը, սրան, ես ոչ լին արա, սյո, ես ինձ է ոչ լին, արա, ես ինձ է ոչ լին, մենակ է ոչ լին, ան մեր երեխայա դրա համար անպաշտպան, ոչ, ոչ, խիա ոչ լին, սրա խատի, ես էշը չի ջոգում, խիա էշը, փոքրա չի հասկանում, չի կարողանում, քանի տարեկան, քանի տարեկան, 14, 14, նրա տարիքին ինչեր ես արում, մի րոպե օրը, ինչքանից եմ պահե, ինչքանից ես պահե, ինչ ես պահի, դու քո խմելուց բացի ինչ ես անում։ Ոչ, հարցրեմ, գնա մորդ հարցրա, ինչքանից եմ պահի, արդեն զզվել եմ, սաղից։ Մի գորը գնա դու սարի, գնա, մի սկս։ Ինչքանից եմ պահի, քեզ աղջի, դու մի հատ հաց առած կաս։ Կներես, քեզ ինչքանից եմ պահի։ Դու մի հատ հաց առած կաս։ Մերնեմ քեզի, չէ ճիշտ խոսա, ինչքանից։ Մերնեմ քեզի չեմ։ Սյո, պրոբլեմ չկա։
փոքրիկ դադարից հետո մենք հետ կգանք հասկանալու քերու պահվածքը, ինչու են նա այսպես թույլ տալիս իրեն խոսել 14 տարեկան երեխայի հետ։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Մի քիչ մանկություն երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր։ Եթե նոր եք միացել մեզ, ապա ծանոթացեք թեմային։ 14-ամյա Սերինե Սարգսյանը գերադասում է չհիշել ու չկարոտել իր մանկությունը։ Մանկություն, որտեղ նա թողել է իր ամբողջ տխրությունը, ցավն ու տառապանքը։ Դեռ չծնված նա կորցրեց հորը, իսկ 11 տարեկանում արդեն մորը։ Այսօր Սերինեն միայնակ է խնամում իր տատիկին։ Միայնակ է նաև պայքարում բազում դժվարությունների դեմ, որոնք ստիպված է լինում հաղթահարել ամեն օր։ Սերինեն իր անգույն մանկությունը գունավորելու և մի քիչ մանկություն ունենալու վերջին հույսով այսօր հասել է երկրի գլխավոր թոք շոուի տաղավար։ Մի քիչ մանկություն Կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Վարդուհի, ձեր տանը մտնոլորդը միշտ է լարված ու թեժ, մինչև դադար գնալը մենք տեսանք, թե ինչ էր կատարվում։ Այո, ցավը տանեմ։ Երեխան, որ իշնում է բակը, ուզում է մի քիչ խաղա երեխաների հետ, խմածը լմա չի թողում իշնի բակը, առաջի հարկը խաղա։ Իսկ ինչ մեղադրանքներ է Սերինե, 14 տարեկան անչափահաս աղջիկ է, հա։ Ձեր մորաքույրն էր Սերինե պայքարում ձեր համար, որ այսօր Ռուսաստանի Դաշնությունում է, նկարանումից հետո նա ստիպված է եղել գնալ այնտեղ, այսօր այդ պատճառով այստեղ ներկա չէ։ Ինչ է պատահել, ինչի է ասում, որ քեզ տարբեր տղաների կողքն է տեսը, ինչ է նման մեղադրանքներ հնչեցնում։ Որովհետև ինքը խմում է, ես փող չեմ կարողանում իր անդամ, գալիս է փող ա ուզում, երեխին նեղում է, գնա տատիկից փող բեր, որ ես այդամ խմեմ, չի աշխատում, հա, ոչ մի տեղ։ Ինձի պապիրոս արեք, ինձ արաղ արեք, փող տվեք, որ ես կարողանամ, երեխեն ասում է, դու իմ տատիկի հետ գործուն ես, դրա համար էլ երեխայի հետ հակառակվում է, երեխեն ուզում է խանութ գնա, հարձակվում է, երեխի ձեռից փողը վերցնում։ Լավ, ինչի զուտ այն պատճառով, որ հարբեցող է, խնդիր ունի խմիչքի հետ, սեր ունի։ Այո, հարբում է, աշկին ոչ մի բան, հարևաններին էլ վիրավորում, ամեն օր հարևանները միլիցիա են կանչում իր վրա, քրֆում է, հարևաններին էլ վիրավորում։ Երեք նորից էլ զանգ են տվել հարևանները, իրան մոտ եկել են, տարել են բաժին, նորից բաց են թողել, չգիտեմ էլ։ Մեր ներկայությամբ ձեր հարաբերությունները պարզելը, հարաբերություններ պարզելը շարունակվում էր, եւս մեկ անգամ եկեք նայենք էկրանին։ 11 տարեկանից մերը մահացել է, որևէ մեկը քերի եք, մի ձեր շոր առել եք կամ մի հատ նասկի։ Արել եք, ասել եք Սերինե, դու անպապա անմամա ես, ես էլ քո մեջ քերն եմ։ Այդ կաթի սոսկեն բերանից թանել արա։ Գորում մի վրա, ու ես գորում, աշխատել եք 10 լուման, ինձ տվել եք, ասել եք առես 10 լուման, քեզի դեղավ մի մոմենտ, որ ուզում այդ տշել եմ, իշնի բակ, ալկաշա խմած, ամենավերջի բարերը խիթո կոկովից թե քերնա։ Ես ճիշտ եմ ասում։ Գուրջեմ, կներ։ Խի, ինքը եթե ունի տատի, չէ՞, դո կողի չեռնա։ Ինչ կա դուրսը։ Չոտքի խոսեմ։ Քելայ, այ մարդ։ Դուրսը ինչ կա։ Դաստիրակ կա, դասատուի արա։ Արա, ես դաստիրակ չեմ, քդ գլուխ թավակի այ պարապ։ Ոշեմ։ Այ պարապ։ Էրիկա։ Հաճախ է սպահվածքը։ Եվ խմում ամեն անգամ ոտենց է իրավիճակը։ Իսկ հաճախ է խմում։ Եթե 200 դրամ ընգնում է ձերը, այդ վրա սպիրտ առնում, գալի խմում է։ Սերինե, դու հիմա մի կարևոր շրջանում ես, երբ պետք է ուշադրություն դարձնել ուսմանը, ճանապարհին, ապագա, հա։ Դպրոցում գործերդ ինչպես են, չնայած նրան, որ հիմա արձակուրդներն են արդեն համառային։ Դպրոցում իմ
մարդերը շատ վատ էին, որ տատին Իվանտաժ լինում մոտն էի լինում, չէի գնում դպրոց, մեր տնօրեն ընկեր Հովանիսյանը, չգիտեմ, անախորժություններ էր սարքում, բայց հիմա քիչ լավացել է։ Դու ասում ես նախնական զրույցում, որ դու ամաչում ես ինչ-ինչ պատճառով դպրոց գնալ, ինչ է դա նշանակում։ Որովհետև ճուրը կարգին։ Ինչն է քեզ նեղում դպրոց գնալու։ Ինչ որ մի բան քեզ նեղում են, ինչ որ մի բան ասել են քեզ այնտեղ։ Չէ, ինձ ոչ մի բան չեն ասել, ուղղակի այդ դպրոց գնալու ուղղակի անհնարին է։ Ինչի՞։ Դու հետեղի տնօրենը, ճիշտ է, դասատուները շատ լավն են, բայց ուղղակի տնօրենը, չգիտեմ ինչի համար, որ ես տատիս կողն եմ լինում, հիվանդա լինում, չեմ կարողանում դպրոց գնամ, շատ վատ անախորժություններ է ստեղծում, ես եմ հիվանդ լինում, չեմ կարողանում գնամ դասի, եթե ես առավոտյան զարթնեմ հաց չուտեմ էլ գնամ դպրոց, չեմ կարա թողեմ իմ տատին, որ ինքը հաց չուտի, ես կարամ հաց չուտեմ, բայց իմ տատին չի կարա չուտի։ Սենե, խոսքդ վերաբերում է տատիկի հիվանդությանը, ես շատ լավ եմ հասկանում ինչի մասին է խոսքը։ Խոսքը վերաբերում է դիաբետին, դեղեր ընդունում է, ենթադրում եմ տատիկը։ Տնօրենը քեզ կոնկրետ ինչ-որ մի բան է ասել։ Միայն բացակայություններին է խոսքը վերաբերում։ Միայն բացակայություններին։ Ես կարծում եմ, գուցե եւ ինչ-որ տեղ հարգելի են դրանք, բայց եթե միայն դրան է վերաբերում խոսքը, ապա տնօրենը եւ քո համար է անհանգստացած։ Երբևէ գիտի քո դասատուները, ուսուցչական կոլեկտիվը գիտի ինչ է կատարվում ձեր տանը։ Չէ։ Բա որտեղից պիտի իմանան այդ մարդիկ, որ հանդուրժող լինեն։ Ինչու տեղեկացված չեն։ Հրաչ գիտեն։ Գիտեն։ Ընկեր Հովանեսը գիտի, հա։ Տնորենը շատ լավ գիտի, ուսուցիչներն էլ շատ լավ գիտեն։ Դպրոցը այդ այս պատմությունը արդեն 1 տարուց ավել է, որ գնում է։ Տիկին Անտոնյան, ամեն ինչ սկսվեց ինչից, որ ինձ զանգարեց Տիկին Վարդուին, ասաց, որ երեխային գումար են դուրս գրել, ավելի շուտ մարսպետարանը, թե ինչ որ բարեր ար, գումարա դուրս գրել սոցիալապես անապահով երեխաների համար, սակայն երեխան չի ընկել այն ցուցակը, որտեւ ինքը երկողմանի ծնողազուր կա, անապահով չի, չի ընկել այն ցուցակը, որտեղ ինքն էլ կարող էր այդ գումարը ստանալ, հա։ Տիկին Վարդուին գնում է տնօրենի մոտ, անդուր խոսակցություն է լինում, հասնում է, ես չեմ ուզում ուղակի մանրացնեմ ամեն ինչ, հասնում է նրան, որ նա ասում է, սա ես ինձ են ուղարկել այս գումարը, ես ում կուզեմ նրան էլ այդ գումարը կտամ, դա հասցնում է այս խեղճ կնոջը այն աստիճանի, որ այս խեղճ աղջիկը քթից արուն է գալի ու շաթափում է եւ այլն։ Որ դպրոցի մասին է խոսքը։ Պլյուս կարծիմու ինքը դրած սպառնում է, որ նենց արեք, որ այս դպրոցը կարողանակ ավարտեք։ Ուրեմն ճարահատված, որ Տիկին Վարդուին այդ ամեն ինչը ինձ պատմեց, եկավ ինձ մոտ օֆիս, ես ասի Տիկին Վարդուին, դու այդ բոլորը դու գրեք, մենք գնանք նախարարի մոտ, թող նախարարը օգնի, դպրոցը փոխենք, կամ տեսնենք ինչ ենք անում, կամ այդ վայ տնորենին ինչ որ պետք ասենք, ու ամենակարևորը որն էր, որ ինքը ասում էր, ես ունեմ այնպիսի մեջք, որ ինձ ոչ մի նախարար, ոչ մեկ չի կարա ինչ որ մի բան ասի։ Տիկին Անտոնյան, հարցս կրկնում եմ, որ դպրոցի մասին է խոսքը եւ ով է տնորենը։ Արարատ քաղաքի Պարսևակի համար 2 դպրոցը տնորենի անազգանը։ Գեր Հովանեսյան, Հովանեսյան Զինա։ Ներեգություն, ձեր խնդրանքը նախարարին հասել է Տիկին Անտոնյան։ Այո, մենք Տիկին Վարդուհուն ես տարել եմ պարոն Աշոտյանի մոտ, Տիկին Վարդուհին ինքը, որտեղ ես ներկա չեմ եղել, հանձնել է դիմումը, ես ուղղակի նստած էի իր կողքին, պատմել է նախարարին, ինչի համար է այս ամեն ինչը տեղի ունեցել, խնդրել էր, որ դպրոցը տեղափոխել, բայց եկանկային եզրակացության, որ ավելի լավ կնի երեխան մնա նույն դպրոցում, չտեղափոխենք ուրիշ դպրոց, մարսպետը գնացել էր, տվել էր խոստումներ, որ ինքը կստանա իր փողը, նույն տնօրենն էր ասել, որ ինքը այդ գումարը կստանա։ Խոստումները կատարվել են։ Ոչ, հա, գումարը կարծեմ տվեցին, չէ։ Այո, թե ոչ։ Այո, դա ծավալ է։ Եվ դրանից հետո լարվել են, հիմա ինքը իր տատիկի համար, որ 2 օր է բացակայի։ Ինչ 10,000 դրամի մասներ է ամբողջ խոսակցությունը։
դպրոցում իրավիճակը այդ խոսակցությունից հետո որևէ դրական առաջընթաց ունեցել ես Սերինե? Դե հիմա ընդհանուր մինչև հիմա էլ, եթե ես այս վերջին անգամ էլ դպրոց չկարողացա գնալ էլի, ահա, ինքը Վանիսյանը դասախոսին էր ուղարկել, որ գրքերը հանձնայի, չէի կարողացել գնալ դպրոց, որ հանձնայի, դե հենց այդօրն էր, որ տատիս հիվանդանում չէի տարել։ Երկու հատ մեր դասանից, որ երեխա էր ուղարկել, դպրոցում չգիտեմ ինչի, ասել էր, որ ինքը մեկ ամնալյա նույն դասարան, իր այդ դպրոց չգալու համար։ Սերինե, ես հասկանում եմ, որ դու նեղված ես, դպրոցում միայն դպրոցի տնորենն է ստեղծում իրավիճակ, որ դու քեզ վատ ես։ Դասատուները իմ հետ շատ լավ են։ Ահա։ Երեխաները ինչպես են, դասընկերների հետ ինչպես է հարաբերությունը։ Դասընկերների հետ ընդհանրապես կապ չեմ կարողանում ունենալ։ Ինչի՞։ Իրանք մտածում են, որ ես որ վատ եմ ապրում։ Իրանք մտածում են, որ ես դա քեզ ինչ որ մեկը ասել է, այսինքն նման խոսակցություններ են, շշուկներ են քո ետևը պատտվում, թե զգացել ես պարզապես։ Զգացել եմ։ Իսկ դու փորձել ես մտերմություն անել երեխաների հետ։ Ինչի՞։ Դե թե իրանք իմ հետ այդպես վար է հասակակիցների կողմից արձագանք չստանալու դեպքում ստեղծել հարաբերություններ նամանավանդ Սերինեին մենք բոլորս տեսնում ենք անինքնավստահ, զուսպ, եղած տեղից եղած իրավիճակը նա մեզ ներկասում է կոծկելով, նա ասում է ինֆորմացիայի 5%-ը, ուստի եւ չունի ընկերներ, շրջապատում, ինք փախուստը իրենից է, ես կարծում եմ, որ ընկերները կարող են քայլանել, բայց տարիքային խնդիրները Սերինեին թույլ չեն տալի։ Սերինե ջան, դու հավատա դու կարող ես քո ընկերներին գտնել, որովհետև դու հրաշք մարդ ես։ Ես նայում եմ ու միանում քեզ։ Եվս մեկ փոքրիկ դաթար, որից հետո մենք վերադառնում ենք տաղավար հասկանալու համար ինչպես է դուրս գալիս Սերինեն մեր փորձագետների ուղղությամբ այս իրավիճակից։ Հեռու չգնաք։ Մի քիչ մանկություն կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք երկրի գլխավոր թոքշոուի տաղավար, հիշեցնելով ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կազմակերպենք այն օգնությունը, որը հարկավոր է անապահով ընտանիքների համար։ Եթե դուք էլ ցանկություն ունեք միանալու այդ գործին, ապա ուղարկեք անվանական գումարներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար մենք սպասում ենք ձեր արձագանքներին 060 50 33 17 հեռախոսահամարով։ Եվ հենց հիմա առաջարկում եմ նաև ուղիղ հեռախոսակապի միջոցով կապել Սերինեի հորը պարոն Կարենին։ Զանգարենք նրան։ Ես ընդամենը ձեզ ցույց տալու համար էի նաև փորձում զանգալել տաղավարից, որտեղ վերջին մի շաբաթը կիսաբաց լուսամուտները փորձում է Սերիների հայրիկի հետ կապվել, եւ հեռախոսահամարը, որը մեր դրամատրության տակ է, երբեք որպես պատասխանի միջոց չի եղել։ Ցավոք չկարողացանք մենք հերթական անգամ զրուցել ձեր հայրիկի հետ Սերինե, հասկանալու համար, թե իրականում ինչպես է նա պատկերացնում որպես ձեր գոնե հայրիկ, ապագան ստեղծված իրավիճակում ինչ պիտի լինի։ Սարգիս, խնդրեմ ձեր դիրքորոշում։ Նախ ինչից սկսենք։ Այստեղ այնպիսի խնդիրներ են, ես զզվանքով էի նայում քո քերու պահվածքը, որը ակնհայտ երևում էր տեսաձայնագրությունից, որ այդ պահին էլ խմած էր ինքը։ Ես դու նշեցիր, որ դու վախենում ես ընկնելու վատ շրջապատ, մտածում ես, մտահոգվում ես, տատիկը քեզ այնպես է դաստիարակել, որ ես չեմ կարծում, որ դու վատ միջավայր ընկնես։ Սերինե զանգարեց, ասես տիկին կարներ են ցահավոր վիճակա, տատիկին հասկորեմ կանչում, գալիս են երկու հաբեր են տալիս պարացիտամոլ եւ գնում են, չգիտեմ ինչ անեմ, ես եմ մենակ եմ, ասեցի մեզ մոտ էլ նենց իրավիճակ էր, նախուշ էր, ասի մի ձևից կորի կանչի, մեր անունից, իմ անունից, ասա թող տատիկին ինչ որ պետք անեն տանեն հիվանդանոց, միչև ես կարողանամ առավոտյան ինչ որ գամ հասնեմ, ընդեղ իրանք տանում են գիշերով ոստիկանն է տանում, դիժուրկայում ինչ որ բաներ են չափում, ասում են գնացեք տուն, առավոտյան նոր կգաք։ Տիկին Անտոնյան, ես խնդրում եմ եկեք առաջին դեմքով հասկանանք, թե ինչ է կատարվում այնտեղ, փորձը ցույց է տալիս, որ բոլոր այն բժշկական կառույցները, որոնք թաքցնելու բան ունեն, պարզապես եթերի չեն գալիս։ Առաջին հերթին շնորհակալ եմ, որ չեք մերժել հրավերը, պան Մարգարյան։ Պարոն Սարդարյան, ինչի մասին է խոսքը։ Քանի որ մեզ մոտ ընդունված է, որ բժիշկները մի քիչ շատ անհիմն են խոսում ու պետք չի հավատալ բժշկին,
Ես եկել եմ հիմքերով, հանեցին ամեն ինչ կարող էի բերել։ Ինչ վերաբերում է շտապօգնության կանչին ուշքամ շուտ լինելուն։ Կանչը եղել է ամսի 22-ին, ժամը 14:18. 2 րոպե հետո կանչը փոխանցվել է բրիգադին։ 3 րոպե հետո կանչը սպասարկվել է։ Կանչը տրվել է որպես գլխացավ։ Ճիշտ է թե չէ։ Ասեմ ձեզ, որ շտաբ բուժօգնության չափորոշիչներով ցերեկային ժամերին, երբ պոլիկլինիկան աշխատում է, կյանքին վտանգ չսպառնացող հասարակ գլխացավ, ասենք թե, դեպքին շտապօգնությունը կանչ սպասարկել պարտավոր չի, ասեմ ավելին, իրավունք չունի ըստ չափորոշիչի, բայց հասցեն ու հիվանդին իմանալով շտապօգնությունը կանչը սպասարկելը։ Սպասարկման ժամանակ տևել է 10 րոպե, դա ամբողջ ֆիքսված է սերվերով, ինձ մոտ փաստաթղթերը կան։ Ես ներողություն եմ խնդրում, որ գնացել եմ դրան։ Ուղղակի նորից եմ կրկնում, որպես բժիշկ ես չգիտես ինչի ստիպված եմ արդարանալ։ Բացարձակ արդարանալ։ Եթե դուք այդպես եք զգում կարգավիճակը, բացարձակ արդարանալու կարիք չկա, մենք փորձում ենք ուղղակիորեն բոլոր կողմերից հասկանալ, թե իրավիճակը ինչու է։ Դուք գիտեք, ես շատ արագ ավարտեմ ամբողջ ընթացքը, լավ։ Ահա։ Որ տատիկը հաշմանդամը, որ քրոնիկ հիվանդ է, մեր հիվանդնա դիսպանսեր հսկողության տակ է, միանշանակ, որ մենք տասնյակ անգամներ հանդիպել ենք ինձ մոտ, այն բոլոր դեպքերում, երբ ինչ-ինչ խնդիրներ հնարավոր չէր օրինական կարգով լուծելու, լուծվել են օրենքից դուրս շրջանակում, ճիշտ է թե ոչ, Տիկին Վարդուհի։ Անցնեմ առաջ։ Շտապօգնությունը տեղում նայելով, որոշելով, որ այստեղ կա ավելի լուրջ հետազոտության կարիք, խնդրել է դիմել ոնց կարգնա թաղամասային բժշկին, լրացրել է համապատասխան փաստաթղթերը, վերադարձել է կայան, դրանից հետո շտապօգնությունը չսպասելով ձեր դիմելուն, ինքը կանչը փոխանցել է շտաբ, ներողություն եմ խնդրում, թաղամասային բժշկին, դրանից հետո թաղամասային բժիշկը եկել է ձեր տուն, մի քանի ինչ-որ ժամանակահատված հետազոտելուց հետո ձեզ բերել է հիվանդանոցի ընդունարանի անհետաձգելի թերապիայի բաժանմունք։ Ճիշտ է, Տիկին Վարդուհի, ինչ ոստիկանություն, գիշեր, մեկ էլ մյուս, ես չեմ հասկանում։ Ձեզ հետազոտել են թերապևտիկ բաժանմունքի բժիշկները, ճիշտ է, արել են բիոքիմիական հետազոտություն, սրտի էլեկտրասրտագրություն, ռենտգեն հետազոտություն, շաքարնարյան մեջ և հայտնաբերել են առաջնակի շաքարային դիաբետ, բայց քանի որ օրը ցերեկ է, ժամը 4-ը արդեն, բժիշկները ձեզ խորհուրդ են տվել, ճիշտ է, այնտեղ ներարկումներ արել են, խորհուրդ են տվել գալ առավոտյան սոված, որպեսզի վերջնականապես ճշտվի, դա ձեզ մոտ օրգանական շաքարը, այո, թե ֆունկցիոնալ, այսինքն կախված օրգանիզմ։ Պարոն Սարդարյան, ինձ թվում է ձեր համակողմանի ստույգ պատասխանները միայն օգնում են մեզ ստեղծված իրավիճակում հասկանալու։ Շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ գալու համար, երկրորդը նման տեսակ պատրաստվածությամբ։ Հաջորդ օրը Տիկին Վարդուհին չեկավ պոլիկլինիկա, ստիպած ելնելով իրանց կոչումից եւ նաեւ շատ մեծ մարդասիրությունից, ոչ թե ոստիկանները, այլ բժշկուհին, բժիշկ էնդոկրինոլոգի հետ եկան ձեր տուն, ճիշտ է, իրենց հետ բերելով համապատասխան սարքավորումները չապեցին ձեր արյան մեջ շաքարի պարունակությունը, գտան, որ դուք հիվանդ եք շաքարային դիաբետով, առաջարկեցին գալ վերցնել դիսպանսեր հաշվառման, դուք չեկաք, ճիշտ է, Տիկին Վարդուհի, բժիշկները իրենք դեղամիջոցը դուրս գրելով շպրիցների հետ միասին, Սերնե ջան, քո օգնությամբ, չէ՞, բացատրեցին ինչքան ստանաք, ինչ կերպ, ոնց, ճիշտ է թե չէ։ Հաջորդ օրը ձեր տուն նորից տնային այցարեցին ճշտելու, դուք ոնց եք ձեզ զգում, ճիշտ է թե չէ։ Եվ քանի դրամ ծախսեցիք դրա վրա, պետական եւ ոչ պետական։ Պարոն Սարդարյան, մի ընկալեք ձեր ներկայությունը այստեղ որպես արդարացում կամ կոծկում բուժհաստատության աշխատանքի որևէ մասի, հրաշալի էր կատարած աշխատանքը, ես ինձ կուզեի այդպես սպասարկեին, ձեզ նախանձի։ Այո, Էդգար, լսում եմ ձեզ։ Որ բուժհաստատությունը շատ լավ է սպասարկել, այդ մենք էլ ենք ասում շնորհակալություն, բայց պետք չէ այնպես ներկայացնել, որ պետքա հիվանդը միատել, չգիտեմ, ամեն օր շնորհակալություն ասնի, դա բուժաշխատողների պարտականությունն է, լավ եւ հավուր պատշաճ, ձեզ չի վերաբերվում, առհասարակ եմ ասում, առհասարակ ձեզ չի վերաբերվում։ Չէ, ես եմ խոսում, դուք հիմա ինձ եք ասում։ Հա,
ես ասում եմ, որ այն, որ բուժհաստատությունը լավ է սպասարկում, կամ ասում եմ, որ այս դեղը, այս ժամի խմել են դեղ այն ժամի, դա պարտականություն է տվյալ բուժաշխատողի, դա դրա համար պետք չի, որ հիվանդը շնորհակալություն հայտնի իրեն։ Ես շնորհակալություն հայտնելու մասին բառասացի, ընտանիքը շատ ցավոտ կողմեր ունի, երբ քանը հաշվի առնելով, հիմա իրանք շատ խոցելի են, ներեգություն, գիտեք մի վարկյան կներեք, հա, հենց այդքանը հաշվի առնելով, ուրեմն ամբողջն արվում է, եւ էլի արվել են անհրաժեշտ շատ քայլեր Տիկին Մարտուին կվկայի կապված նույն քերու առողջության հետ, ճիշտ է Տիկին Մարտուի, եւ Պարքասոյի սուրսերին են առողջը, որը ժամանակ առաջ նաեւ սերին էի, դա իմ պարտքն է, հասկացեք ինձ, եւ ես ամենից պարտավոր եմ։ Իսկ ինչ առողջական խնդիրներ ուներ սերին են, օրինակ ես կուզեի իմանալ սերին է, դու ինչ առողջական խնդիրներ ունես։ Ես պատմեմ դե։ Դու տատիկը պատմի։ Ես ապրում եմ Խոնավ պատերում, 18 քառակուսի մետրում եմ ապրում, որից կեսը անձրևը գալիս է, լրիվ իշնում է իմ սենյակում, երեխան խոնավության մեջ ապրում։ Ես միշտ դրա համար, այդ խոնավության համար քաղաքապետարանում դիմել եմ, հա, եկել են, ըստուկել են, կոմիսիա եկե, բժշկության կողմից են եկե, քաղաքապետարանից են եկե, ասել են, ես ինչ տեղի եք ապրում դուք ըստեղ։ Տատի, քանի տարի եք այդ տանը ապրում, կասեք։ Քանի տարի 2000 թվից ապրում եմ, բայց գնալով ավելի անտանելի է լինում, ամբողջ կրիշը չռում է իմ սենյակում, տեղաշորը որ բացում եմ, որ երեխային քնացնեմ, երեխան թաց ջուր է, երեխան ձվից բորբոքում էր, էխո են նշանակե, գնացել եմ, երեխային տարել եմ, մեզապարկը բորբոքված է եղել, մտել եմ բժշկի մոտ, խնդրել եմ, ասել է, հարց չկա տատիկ, ես քո տանջանքը տեսնում եմ, անվճար տեղերը դուրս է գրել, բերել եմ երեխային, փրկել եմ մի կերպ, հա, որից հետո գլխացավա ունեցել, մի ամիս ինձ առաջ ես երեխային, այդ խոնավ պատերի մեջ, 3 օր անձրև է գալի, անթատ իմ սենյակի մեջ է չռում, երեխան տեղ չունի, երեխան միջանցքում եմ քնացնում, մի հատ կոյկա է դրված։ Վարդուհի տատիկ, նախ շնորհակալություն, որ դուք կաք, շնորհակալություն, որ սերինեին մեծացրել եք այսպիսի մարդ, բայց ձեր շուրջ պտտվող խնդիրները պետք է լուծում ստանան։ Ես հասկանում եմ, նաև ինչու եք դուք այսօր այստեղ, հասկանում եմ, որ ձեզ օգնություն է պետք, ու հավատացեք, ես մասնագիտությամբ հոգեբան եմ, ես կարող եմ ուղղակի սերինեին հանել այս հետ տրավմատիկ սթրեսային իրավիճակից, բայց նյութական հարցերը կարծում եմ ուղղակի պետք է շարունակել պայքարել, որովհետև Սերինեն պետք է պայքարող մարդ մեծան, նրան կյանքը արդեն այդ դերը տվել է։ Սերինե, դուրս են գալի զոհի դերից։ Տիկին Սերոփյան։ Սելինե ջան, ես քեզ շատ սիրեցի, շատ լավ բալիկ ես, ձիկ նստի, ձիկ, այ ձիկ նստի, ցավոք սրտի բալես, այ որ ընկերը, որ ասաց քեզ մի քիչ ուժեղ եղիր, այդ դերից դուրս արի, քանի որ ճիշտ ասաց, ինչի համար, հիմա ես քեզ ասեմ, քանի որ այսօր ամբողջ աշխարհում քեզ նման սիրունիկ բալիկներ, այսպես զրկանքներով մեծացած շատ կա, բալես, դու մենակ չես, շատ կա, ցավոք սրտի, դու մի մտածի, վայ, ես ամ աշխարհում միայն ես եմ, վսյո, կորա, չէ, բալես, լիքն են, ցավոք սրտի, այսօր ամբողջ աշխարհում եւ մեր ցավոք սրտի Հայաստանի, մեր հասարակությունը տարապում է անտարբերության տենդով, այդ անտարբերություն կոչվող հիվանդությունը ցավոք սրտի բոլորին է վարակել եւ շարունակում է այդ վարակը շատ-շատ ավելանալ եւ շատերի սերը սառչել է, մարդկանց մեջ սեր չկա, գթասրտություն չկա, բարիություն չկա, այ որ պատմում էին, ես ուղղակի չգիտեմ, այ հիմա սիրտը շատ վատ է, որ զարմանում եմ այդ մարդիկ ոնց են կարողացել ձեր նկատմամբ այդքան անտարբեր լինել, բալես։ Ես էլ պետք է նույնը ասեմ, դիմում եմ Սերինե ջան քեզ, դու ճիշտ է հիմա այսպես քեզ թվում է, թե դու անզոր ես, հա, անպաշտպան ես, բայց ասեմ, դու շատ ուժեղ ես, դու դեռ չես բացահայտել քեզ, բայց դու կբացահայտես շատ շուտով, որ դու շատ ուժեղ աղջիկ ես, ու գալու է մի ժամանակ, ու գալու է մի ժամանակ, որ այդ նույն տնորեն ու նույն քեզ ցավացնող մարդիկ քո մոտ գալու են օգնության, հիշի, սրանք ուղղակի խոսքեր չեմ ասում, եթե դու պայքարես, դու հասնելու ես քո ուզածին, դու խելացի աղջիկ ես, դու այդ բոլոր նախադրյալները ունես, մնա մի փոքր, տատիկը քեզ օգնի, մեծանաս, չափազ դառնաս ու պայքարես դու, ու ամեն ինչ շատ լավ կլինի, աստված ձեզ պահապանի։ Շնորհակալ եմ։
ցանկություն չունեմ որևէ մեկին վիրավորելու, միևնույն ժամանակ չեմ կարող մոռանալ սեփական անցյալս։ Երբ 2 տարի առաջ մոտավորապես քո տարիքի ոչ պակաս ուզումնալից պատմությամբ մեր տաղավարում մի աղջիկ էր, ում իրականում հերոստատիտողի կողմից տրվեց մի այնպիսի հնարավորություն սկսելու կյանք, սկսելու մի նոր կետից այդ կյանքը, մի նոր ձևով, այնպիսի ձևով, որ մեզանից շատերը նույնիսկ երազում են դրա մասին։ Ես հուսով եմ, երբ որ քեզ այդ հնարավորությունը սերինե մեր այսօրվա հանդիպումից հետո կտրվի, դու նույն սխալները չես գործի, ինչ ժամանակին այդ աղջիկը։ Երբ որ մարդ հնարավորություններ է ունենում, կողքից խորհրդատուները շատ են շատանում։ Եվ այդ խորհրդատուները հաճախ պարզապես շատանում են, որտեվ ցանկություն են օգտվելու քո հնարավորություններից եւս։ Դու պիտի շատ ուժեղ լինես, որովհետեւ եթե քեզ նույնիսկ տրվի հնարավորություն նոր կետից սկսելու, դու իրավունք չունես օգտագործելու դա այլ նպատակներով։ Չեմ ուզում որևէ փակագից բացել, բայց հավատում եմ քո ողջամտության վրա, որ ստով չես առաջնորդվի, որ կունենաս քո հանդեպ ազնիվ լինելու մղումը, և միշտ կհասկանաս, որ հասարակության դիմաց դու պատասխան կարող ես տալ ցանկացած վարկյան։ Դու դեռ 14 տարեկան ես, դեռ մեծ ապագա ունես, երջանիկ ու բարի համոզված եմ։ Շնորհակալ եմ բոլորին ուշադրության համար։ Այո, իրականում չեմ ուզում, որ կրկնվի 2 տարի առաջվա պատմությունը։ Ուզում եմ, որ մի նոր պատմություն սկիզբ առնի, իրական հեփի էնդով։ Մենք դա կարող ենք անել միասին։ 060 53 17 17 սպասում ենք ձեր արձագանքներին։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք։